Սենց հարցը ունեմ, եթե պայմանագրի կետերը խախտվում, օրինակ ավարտում է ռազմաուսումնական հաստատություն, որ պետք է դրանից հետո ևս 16 տարի, 15 տարի ծառայության լինի, խախտումը չի գնում, դուժանքի չափը ինչքան է, մեկ, և պատիվ ունեմով ինչքան է, որ չի շարունակում պայմանագրային կետերը կատարելը, և մոտորապես ինչ արժի, ինչքան է դուժանքը։ Երկու առանձին ուրեմն կարգավիճակ ունեցողներն է, ռազմաուսումնական հաստատությունը ավարտածների համար, հետուսումնական չծառայած 10 տարվա համար յուրաքանչյուր տարին կազմում է 1 միլիոն դրամ տուժանք, օրենքով համաված տուժանքա, դա ենթակա գանձման ավարտելու օրվանից, ռուհը ավարտելու օրվանից 10 տարվա ընթացքում զորացրման դիմում ներկայացվելու դեպքում յուրաքանչյուր չծառայած 1 տարին 1 միլիոն դրամ հաշվարկով, այսինքն ինչքան ծառայել է, ընդունենք 3 տարիա ծառայել, ուրեմն եւ դուրս է եկել, իրա գումարը կազմում է 7 միլիոն դրամ, 10-ից հետո գումար չկա, այսինքն այդ մաքրվումը 10-րդ տարվանից սկսած, այո, իսկ պատիվ ունեմի համար նախատեսված է, ուրեմն իրենք անվճար են սովորում պետության կողմից, ուրեմն անվճար տեղերի հաշվին, բայց միաժամանակ դե պետությունը վճարում է բուհերին դրա համար այդ հանրագումարի կրկնապատիկը, իր յուրաքանչյուր սովորած ուսումնական տարվա համար վճարվածի հանրագումարը կրկնապատիկն է, պատիվ ունեմ ծրագրով սովորողների համար։ Կախված թե որ բուհումը տվյալ պատիվ ունեմ ծրագրի շահառու սովորում, որովհետև մի բուհում ավելի մեծ վճարի չափ գործունի, մի բուհում ավելի փոքր։ Շատ լավ, Լակ Ալեքսանյան։ Շնորհակալություն, ես մի այսպիսի հարց, իսկ ես ճիշտ հասկացա, որ այս խնդրին նաև ծանոթ էի որոշակի օրեն, որ մենք ունենք հիմա սպաներ, զինծառայողներ, որ 2005 թվականից սկսած արձակուրդային չեն ստացել, այսինքն այս խնդիրը, գիտեմ այս խնդրի մասին ես, ու ինչքան հասկանում ստեղ բանը, պրոբլեմը որպես այդպիսին նաև են շաբաթ օրերի հետակապված հայտնի բոլորիս, ու տենց տարիներով պարտքա կուտակվել, հիմա այսինքն այդ ի՞նչ թվի մասին է խոսքը մոտավոր էլի։ 18 թիվը տենց խնդիր չենք ունեցել, օրենքի տենց մեկնաբանություն չի եղել, օրենքում սահմանված է եղել, որ վճարում է ոչ ավել, քան 2 տարվա չօգտագործած արձակուրդի օրերի դիմաց, դա եղել է նախկին աշխատանքային օրենսդիրքով, որը գործել է մինչև 2005 թվականը, այսինքն ինչքան ուզում էիր ունենալ, 2 տարուց ավելը չէր վճարվում, միայն 2 տարին էր վճարվում, այդ նորմը վերացվել է 2005 թվականի նոր աշխատանքային օրենսգրքով, բայց այդ նորմը նաև մեր օրենքում է եղել 2 տարվա, ոչ ավել, քան 2 տարվա, 18 թվականի հունիսի 10-ի սահմանադրական դատարանը այս հարցով ուրեմն որոշում է կայացրել, որով ասել է, որ իրավաչափ չի, քան որ աշխատանքային օրենսգրքը 2005 թվականի հունիսի 21-ին ուժի մեջ մտած սահմանել է, որ ամբողջ չօգտագործած արձակուրդի օրերի դիմաց ենթակայ վճարման, մեր օրենքի այդ 2 տարվա սահմանափակումը համարել է հակասահմանադրական, ստեղից է խնդիրը բարձրացած։ Շատ լավ, 18 թվականից է խնդիրը բարձրացած։ Տարոս Սարգսյանն է թողարձականքի, ուրեմն հստակ թիվ հնարավոր չէ հաշվել, որովհետև մենք նախ արձակուրդայինների հետ կապված, չօգտագործած արձակուրդների հետ կապված գրեթե խնդիր չունենք, որտեղ վճարում են, իսկ այստեղ խնդիրը որն է, որ պետք է ապացուցվի տվյալ զինծառայողի հանգստյան կամ տոնական օրերին այցելած ծառայության վայր ծառայած լինելու հանգամանքը, որովհետև երբեմն դա կամ անապացուցելի է, իսկ երբեմն գոյություն են հրամաններ, հրամանատարի, զորամասի հրամանատարի, պաշտպանության նախարարության ղեկավարության, որով հստակ երևում է, որ տվյալ զորամասը այս ժամանակահատվածում ինքը անընդհատ գտնվել է ծառայության վայրում, այս հենց խնդիրն է բերել մեզ այստեղ, որպեսզի մենք կարողանանք այդ վարչարության ժամկետը երկարաձգենք եւ 90 օր դարձնենք եւ ըստ բյուջեով հատկացված միջոցների սկսենք քաղաքացիներին տվյալ վճարել։